Hadden jullie gehoord daaraan? Als er wat naar komen, wordt er in het zelf hier groot niet in het komen. Eine desnachtzijn naar Tsjerkov. Jamanaka wordt Hans Najogov, Gazi, Hartzi, het kap wat stecht zelu, Ara Tsjerke. Jes kartsumen wordt adequat een kalman arjanatsav hoort daaraan om. Ինչը նաև նշանակում է, որ հասարակության մեջ իսկապես հարցը հասունացած էր, եւ ես գոհունակությամբ նշում եմ, որ ազգային ժողովի նախագահի առաջնորդությամբ, նրա նախաձեռնությամբ, տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահի հետ համաձայնություն ձեռք բերվեց կազմակերպելու լսումներ. Լսումներ, որոնք տեղի կունենան մինչև հարցը նորից քվեարկության փուլ վերադառնալը, հանձնաժողովի ստեղծման հետ կապված հարցը, լսումներ, որտեղ որ կհամատեղվեն երկու կողմերից հնչած խնդիրներ, ոչ միայն այսինքն զուտ գազի ոլորտի պատասխանատուները եւ կառավարության համապատասխանատուները, բայց նաեւ նրանք, ովքեր սակագնի որոշման համար պատասխանատու են, լսենք նրանց, եւ սա իսկապես կարեւոր կլինի։ Հավատացեք, մենք միայն օգուտ կբերենք մեր երկրին սա անելով, թե երբ տեխնիկական հարցեր կապված լսումների հետ, սա բնականաբար նախապես կհայտնվի, որտեղ մենք համաձայնության ենք եկել միայն այսօր, եւ ես դա համարում եմ շատ կարեւոր։ Շատ կարեւոր, շարունակելով Լիլիթ Գալստյանի խոսքը, այն առումով, որ չստեղծենք մեր ժողովրդի համար մի վիճակ, երբ նրանք պարտավորված կլինեն օտարների ծրագրերի զոհը կամ մասը դառնալ։ Մեզ բացարձակապես չի հետաքրքրում Ռուսաստանի, Չինաստանի հետ ունեցած սահմանի պաշտպանությունը կամ ինժեներական կադրերով Կալինինգրադի մարզի համալրումը կամ Տամբովում, որտեղ որ իրենք իրենց վայրակ քաղաքականության հետևանքով հողագործին ոչնչացրել են հայ հողագործներով լցրելու ծրագրերը, մենք սա չպիտի թույլ տանք, մենք պիտի հստակ պատասխան ունենանք։ Եթե մենք ռազմավարական դաշնակից ենք Ռուսաստանին, ուրեմն Ռուսաստանը պետք է մեզ վերաբերվի որպես ռազմավարական դաշնակից, իսկ եթե չենք, իմանանք ու իմանանք այդ դեպքում ինչ ենք անելու։ Շնորհակալություն։